Գործընկերներ, օրակարգի 15-րդ հարցով առաջարկում եմ բավարարել ԳԻՆԱՊ ընկերության կողմից ԳԻՐԱԿԱ ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակում ներմուծվող հումքը մաքսատուրքից ազատելու համար ներկայացված հայտը։ Ընկերության կողմից ներմուծվող ապրանքներն օգտագործվելու են արհեստական և պլաստիկ թաղանթների ֆլեքսո տպագրության, ինչպես նաև վակուում տոպրակների, պարի, սուրճի և այլ բազմատեսակ տոպրակների արտադրության մեջ։ Ներդրումները կազմում են մոտ 2.5 միլիարդ դրամ, նախատեսվում է այն իրականացնել մինչև 2021 թվականը, հավելյալ ներդնելով ևս 1 միլիարդ դրամի սարքավորումներ, որոնք կլինեն ավելի ուշ, 8.9 միլիարդ դրամ ներդրում իրականացվի հումք գնելու եղանակով, այս ծրագրի շրջանակներում արդեն ստեղծված են 56 աշխատատեղեր, նախատեսվում է ստեղծել ևս 50-ը, 180 000 դրամի ջին աշխատավարձով, արտադրանքի տարեկան ծավալը կկազմի 3 միլիարդ դրամ, որից 2.5-ը կիրացվի Հայաստանի Հանրապետության տարածքում, 500-ը կարտահանվի Եվրասիական տնտեսական միության և այլ երրորդ երկրներ։ Արտոնության ընդհանուր գումարը կազմում է մոտ 646 միլիոն դրամ, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից ստացված եկամուտը 7.8 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, հարցեր ունենք։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Պարոն Խաչատրյան, ինչ տիպի պլաստիկ էր այստեղ, ես ցանկը նայեմ, 12-ից 120 միկրոն, ինքը բավական լայն է, բայց մենք ոչ միայն մենք, այլ ամբողջ աշխարհում սկսել են գործընթաց այդ մեկ անգամի օգտագործման պլաստիկի արգելման հետ կապված, մասնավորապես Եվրոմիությունը և մայիսին և արդեն Եվրոհանձնաժողովը մայիսին և խորհրդարանը նոյեմբերին հայտարարեց, որ դա կարգելվի առաջիկայում Հայաստանույնպես և այս պահին բնապահպանական խոշորագույն 1-2 խնդիրների շարքին է դասվում, մեկ անգամյա պլաստիկի օգտագործումը և այս պահին ավելի քան 60 երկրներ արդեն մեկնարկել են մեկ անգամյա պլաստիկի արգելման և սահմանափակման գործընթացը, ցանկանայի պարզաբանեք, եթե կա որոշ տեղեկատվություն, ինչքանով է սա առնչվում այդ մեկ անգամյա պլաստիկի օգտագործմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, այդպիսի մանրամասներ ես հիմա ներկայացնել չեմ կարող, նկարագրված է, որ դա այն փաթեթներն են, որոնք մենք սովորաբար հանդիպում ենք, թե պարի փաթեթավորման մանրածախ վաճառքում օգտագործվող տեսակներին, սուրճի և այլ դեպքերում, բայց ձեր մտահոգության և հարցադրման կապակցությամբ կարծում եմ, որ նման դեպքերում լուծումը բնապահպանական վճարներ սահմանելն է, եթե կա այդպիսի մտահոգություն և եթե միջազգային միտումներն այնպիսին են, որ մենք նույնպես պիտի հետևենք դրան, երբ նպատակահարմար կհամարվի այդպիսի կարգավորում, մենք կարող ենք քննարկել։ Այս որոշման շրջանակներում այլ բան որոշել, քան նման դեպքերում կիրառվող պրակտիկան, մենք կարծում ենք ոչ նպատակահարմար, համապատասխանաբար խնդրում եմ, որ հարցի քննարկումը տեղափոխենք այն հարթություն, թե արդյոք անհրաժեշտ է բնապահպանական կարգավորումներով խնդրին անդրադառնալ, թե ոչ։ Վճարները իհարկե գործընթացի որոշակի փուլում նախատեսում է, որ կներդրվի, այս պահին մեր միջազգային գործընկերների հետ արդեն վարձել ենք փորձագետներ, որոնք ուսումնասիրում են օրենսդրության մեջ, որտեղ կդրվի այդ վճարների համակարգը, խոսքը վերաբերում է առաջին հերթին մեկ անգամի օգտագործման պլաստիկե տոպրակներին, սակայն մենք հայտարել ենք, որ միանալով նաև այդ միջազգային գործընթացին մեկ անգամի պլաստիկի մասնարապես տոպրակների արգելման գործընթացը ավարտելու ենք և արգելվելու Հայաստանի Հանրապետությունում, սա ուղղակի նաև որպիսի տնտեսվարողները, մենք լայնամասշտաբ նաև քարոզարշավ ենք սկսել, գիտեք, որ մեկ համայնքում պիլոտային աշխատանք ենք իրականացնում, որպիսի տեղյակ լինեն, որտեղ այստեղ գրված տեսակներ, այսինքն սննդամթերքի առաջնային այդ ավելի փոքր միկրոնով փաթեթավորման դեպքում չի ընկնում այդ սահմանափակումների տակ, մինչև 25 միկրոն, և որևիցե խնդիր կարծում եմ այստեղ չի լինում, բայց եթե կազմակերպությունը նախատեսում է այդ մեկ անգամի օգտագործման պլաստիկե տոպրակների արտադրություն ունենալ, ուղղակի պետք է տեղեկացնեք, որ Հայաստանի Հանրապետության բնապահպանության քաղաքականության առաջնահերթություններից է, և առաջիկայում նախատեսում ենք, որ այդ
տեսակը պետք է Հայաստանի Հանրապետությունը մարգելվի։ Ես ավելացնելու չունեմ ոչինչ, քան այն, որ նույն կերպ, ինչպես նախատեսված է յուրաքանչյուր կարգավորում, կքննարկենք եւ կանդրադառնանք հարցին ձեր հետ միասին։ Շնորհակալ եմ, խնդրում եմ հաստատել որոշումը։ Շատ լավ, ես էլ եմ համաձայն պարոն Խաչատրյանի դիրքորոշման հետ իրականում, երբ որ կհասնենք կարգավորների հարցը քննարկելուն, կքննարկենք եւ ոլորտի տնտեսվարող սուբյեկտները իրենց հետեւությունները կանեն եւ կհարմարեցնեն արտադրությունը, հիմա կա կոնկրետ ներդրումային ծրագիր եւ մեզ կարծում եմ չի մնում այլ բան, քան հաստատել կամ գուցե նաեւ մերժել նախագիծը եւ այսպես ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չունենք, հաստատում ենք, մինչև կտեսնենք ինչ կարգավորումներ են անում։